ադրբեջանական զինուժը գնդակոծել է Բաղանիսը։ Հայկական ռազմական օբյեկտներ ոչնչացնելու մասին Ադրբեջանի հայտարարությունը կեղծ է։ Երևանում Իրաքի երկու քաղաքացու են դանակահարել։ Հայաստանում չի արգելվի աջ ղեկով մեքենաների շահագործումը։ Շարլ Ազնավուրի մշակութային ժառանգությունը կներկայացվի նրա Երևանյան տուն-թանգարանում։ Երևանում գործարկվել է էլեկտրական հեծանիվների լիցքավորման կայան։ Ադրբեջանցի լրագրողի առևանգման կապակցությամբ Թբիլիսիում անցկացվել է բողոքի ակցիա։ Հունիսի 1-ից օտարերկրյա վարորդական իրավունք ունեցող վարորդներին արգելվում է աշխատել Ռուսաստանում։ Թուրքական ռազմական ուղղաթիռի վթարի հետևանքով 13 մարդ է զոհվել։ Վուչիչը ստանձնեց Սերբիայի նախագահի պաշտոնը, Բելգրադում շարունակվում են ցույցերը։ Մանչեսթեր Յունայթեդը Հայաստանում ֆիլմ է նկարահանում Մխիթարյանի մասին։